Չգիտեմ էլ ոնց ասեմ, Դավ ջան։ 10,000 դոլար փող են ուզում բժիշկները, ախպերս, մամայի վիրահատության համար։ Չեմ իմանում ոնց եմ անելու, էդի որտեղից եմ ճարելու տամ։ Ախպեր, էդ ո՞ր բժիշկն է։ Վիրահատող բժիշկն ա, ցավդ տանեմ, ասում ա, մինչև էդ փողը չտաս, վիրահատությունը չեմ անի։ Արա, հիմա դու ինձանից պարկով փող ես ուզում մամայիդ վիրահատության համար, հա՞։ Դավ ջան, դե ես էդի մի քանի ամսից կփակվեմ, ցավդ տանեմ, խոսք եմ տալիս։ Ես չգիտեմ հիմա, քեզ ոնց ասեմ։ Մենք ինչքան ժամանակ ա ճանաչում ենք իրար։ Ու այսքան ժամանակ մենք իրար պարկով փող ենք տվել։ Դավ ջան, փոքր գումար չի, ցավդ տանեմ, դրա համար եմ ասում։ Ստե 15,000 դոլար ա։ Ես երեկ ալում ես մոտդ, կտաս։ 10,000-ը կտաս այդ բժիշկներին, այն 5,000-ն էլ թող մնա ձեռդ։ 1000-ը ծախս ունես։ Ու ոչ մի բանից չնեղվես հանկարծ։ Եղա՞վ։ Ախպեր, բայց ինձ 10,000 ա պետք։ 15-ը տալիս ես, որ ինչ։ Արամ ջան, հələ քեզ մի հատ հարց տամ։ Մենք խոսքով ենք ախպեր, թե կյանքով։ Էս ինչ ես ասում, Դավ ջան։ Բա եղավ։ Դե ուրեմն չխոսաս։ Քո ծնողը էդի մեր ծնողն ա։ Ու ոչ մի բանի մասին չմտածես։ Եղավ։ Թեման փակ ա։ Պրոստը էս պահին որոներ ծաղկած գարուն, պրոստը էդ եղանակից թե սիրում են թափել արյուն։